Այսօր Սպիտակի ավերիչ երկրաշարժի 35-րդ տարելիցն է։ Գյումրիում մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները հյուրերը ծաղիկներ են դրել երկրաշարժի զոհերի հիշատակը հավերժացնող խուշակոթողին։ Մինչև 2027 թվականը կառավարության որոշմամբ Գյումրին պետք է տնակներից ազատվի։ Այսօր լրագրողների հետ ունեցած ճեպազրույցում ասել է Գյումրու քաղաքապետը, տեղեկացնելով, այս տարի ապամոնտաժվել է 58 տնակ, նույնքան էլ սեփականաշնորվել է։ Պետությունը վերականգնում է իր բնակարանային ֆոնդը այն չափով, որքանով դրա անհրաժեշտությունը կա։ Չիրացված բնակարանային իրավունքներ երկրաշարժից 35 տարի անց թեմայով քննարկում է կայացել Գյումրու երկխոսության մեդիա կենտրոնում։ Հայաստանի կառավարությունը գումար կուղի զինծառայողների արտոնյալ և երկարաժամկետ հիպոտեկային վարկավորման ծրագրով պետական սուբսիդավորումների ֆինանսավորմանը, որոշումն ընդունվել է կառավարության այսօրվա նիստում։ Վաշինգտոնում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման վերաբերյալ պայմանավորվածություն կամ քննարկում այս պահին չկա, լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Բաքուն Լեռնային Ղարաբաղում ռազմական հանցագործություններ է կատարել։ ԱՄՆ-ի միջազգային կրոնական ազատության հանձնաժողովը ներկայացրել է 2023 թվականին Ադրբեջանում կրոնական ազատությունների մասին զեկույցը։ 4 ամիս առաջ Ջերմուկի դիրքերից Ադրբեջանի կողմից գերեվարված Գագիկ Ոսկանյանին ընդհուպ ցմա ազատազրկում է սպառնում։ Բաքուն նրան մի շարք հանցանքներ է վերագրում ահաբեկչությունից մինչև Ապորինի սահմանահատում։ Ադրբեջանի Սումգայիթ քաղաքի մոտ այսօր տեղական ժամանակով ժամը 8:15-ին 7-8 բալ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել։ Այն զգացվել է նաև Հայաստանում 3 բալ ուժգնությամբ։ Քաղաքացիական պայմանագիրը չի մասնակցի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի պաշտոնում Հայկուհի Հարությունյանի ընտրության քվեարկությանը, հայտարարել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակել է Գյուլումյանը և այլ կնդեմ Հայաստանի գործով որոշումը, սահմանադրական դատարանի նախկին 3 դատավորների և նախկին նախագահի գանգատները ճանաչելով անընդունելի։